Մեզարգո պարոն վարչապետ, պաշտոնական տեղեկատվության համաձայն դուք մեկնում եք Կազան մասնակցելու BRICS-ի գագաթաժողովին։ Առանց երկար բարակ հիմնավորելու ողջունում եմ այդ որոշումը, գտնում եմ, որ արդի միջազգային հարաբերությունների ընթացիկ փուլի կարևորագույն իրադարձումն է այդ գագաթաժողովը եւ Հայաստանի Հանրապետության այդ գագաթաժողովին հրավերը արդեն իսկ մեծ պատիվ է մեր պետության եւ պետության ղեկավարի համար։ Պարոն վարչապետ, խնդրում եմ ասեք, որոնք են այն շարժառիթները կամ գլխավոր շարժառիթը Կազան մեկնելու եւ որն է ձեր գլխավոր ակնկալիքը գագաթաժողովից։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համոզեք։ Շնորհակալ եմ պան Թորոսյան հարցի համար։ Եթե չեմ սխալվում, նախորդ հարց ու պատասխանի ժամանակ էր, երբ որ մենք խոսում ենք մեր արտաքին քաղաքականության սկզբունքների մասին եւ խոսում ենք, որ մենք բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականություն ենք որդեգրել եւ այս տրամաբանությամբ նաեւ տեսեք, մենք մասնակցում ենք 3 գումարած 3 ձևաչափով հանդիպմանը եւ մեզ համար քննարկումների տարբեր հարթակներում ներկա գտնվել է եւ Հայաստանի Հանրապետության տեսակետներն ու դիրքորոշումները կիսելը տարբեր հարթակներում տարբեր գործընկերների հետ կարևոր է եւ իհարկե լսել են նաեւ նրանց ուղերձները, մանավանդ որ BRICS-ի ընթացիկ գագաթաժողովը վերաբերվում է, ինչպես ձևակերպված է, գլոբալ հարավի խնդիրներին եւ կարծում եմ այդ օրակարգը ուղիղ առնչվում է նաեւ Հայաստանի Հանրապետությանը եւ ըստ էության կարծում եմ մենք խնդիր ունենք եւ կարեւոր հնարավորություն է մեզ համար այդ թվում խաղաղության խաչմերուկ նախագիծը ներկայացնելու համար, որովհետեւ գիտեք եւ դա ասում եմ հաճույքով, որ ակնհայտ է, որ միջազգային հանրության շրջանում խաղաղության խաչմերուկի նկատմամբ հետաքրքրությունը աճում է կայուն ձևով եւ նման հարթակները իհարկե կարեւոր են մեր ասելիքը ասելու համար եւ իհարկե ամենակարևոր շարժառիթը սա է, բայց ոչ պակաս կարևոր շարժառիթ է, որ հրավեր եմ ստացել Ռուսաստանի Դաշնության նախագահի ծանձամբ եւ ընդունել եմ այդ հրավերը եւ կարծում եմ այնտեղ գտնվելը կարևոր է Հայաստանի Հանրապետության համար։ Եվ վերջերս ես նաև Նյու Յորքում էի, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան էի մասնակցում, Ֆրանկոֆոնիայի գագաթաժողովին մասնակցեցի եւ կարծում եմ, որ այս տարբեր հարթակներում Հայաստանի շփումները, տեսակետները կիսելը եւ նաեւ գնահատականներ լսելը ոչ միայն մեր տարածաշրջանի, այլեւ գլոբալ զարգացումների մասին շատ կարեւոր է, որովհետեւ այդ տեղեկատվությունը մեզ օգնում է ավելի ճշգրիտ կողմնորոշվել ժամանակակից չափազանց բարդ աշխարհում։